Շնորհակալ ձեզ հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին ես զրուցում եմ քաղաքական գործիչ Արտուր Համբարձումյանի հետ, շնորհակալ եմ պարոն Համբարձումյան մեզ միանալու համար, այսօր մենք խոսելու ենք շատ կարևոր մի թեմայի մասին, ընդհանրապես սահմանային իրավիճակի մասին, հետո գալու ենք պարգևավճարներով հասնենք ԱԱԾ-ին, ես ուզում տեղեկացնել, որ նախորդ անգամ մենք ԱԱԾ-ի մասին առանձին հաղորդում էինք պատրաստել, բայց տեխնիկական խնդիրներ առաջացան եւ ըստ էության այդ հաղորդումը չստացվեց եթեր տալ, ուստի այսօր եւ առիթ կա դրա մասին խոսելու պարոն Համբարձումյան եւ նաեւ տեղին քննադատության տեղ կա։ Ես վստահ եմ դուք տեսել եք այսօրվա մեր հրապարակած կադրերը բանից Սյունիքի դիրքերից, տեսել եք թե զինվորները ինչ անմխիթար վիճակում են ծառայություն իրականացնում սահմանին, ես խնդրեմ նաև մեր ռեժիսորին այս պահին դա միացնի, որպեսզի մարդիկ հասկանան, թե իրենց որդիները ինչ պայմաններում են ծառայում։ Հիմա հետաքրքիր է, որ 1 տարի է անցել պատերազմից, այսինքն նոր բնակիցը 1 տարի է ինչ ձևավորված է, եւ ըստ էության իշխանությունները 1 տարի ժամանակ ունեին կահավորել, խրամատներ փորել, կացարաններ կամ ինչպես զինվորներն են ասում բլինդաժներ պատրաստել, որպեսզի ձմռան այդ բարձրության վրա սարերում հնարավոր լինի ուղղակի ապրել, գիշերել եւ կարողանալ առողջ վիճակում մարտական հերթապահություն իրականացնել։ Դուք կադրերը տեսաք նաեւ քիչ առաջ, թե ինչ անմխիթար վիճակում են, ըստ էության անձրևի տակ են ընկնում։ Դուք պատկերացրեք, թե այս զինվորները ինչ վիճակում են հայտնվում, երբ որ արդեն լուսադեմին 4-ի 5-ի կողմերը ջերմաստիճանը բավական բազում է եւ իրենք որպես ոչ առողջ քաղաքացիներ են վերադառնալու քաղաքացիական կյանք, եթե ընդհանրապես վերադառնան, որտեղ Փաշինյանի օրոք չի կարելի վստահ լինել, որ որևէ զինվոր փառք Աստծո տա Աստված բոլորը վերադառնան, Աստծո աչքը ոնց որ ասում են բոլորի գլխին լինի, բայց մենք վստահ չենք այդ հարցում։ Հիմա ձեր վերաբերմունքը, պարոն Համբարձումյան, 1 տարի է անցել եւ անմխիթար դուք տեսաք լաթի կտորներից, ուղղակի տարբեր կտորներից, շորից բլինդաժ էր հավաքված։ Սա ինչի մասին է խոսում։ Սա եւս մեկ ապացույց է, որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է հայ ժողովուրդը, հայ ազգը, Հայաստանի քաղաքացիները գտնվում են հակահայկական, հակաքրիստոնեական, թուրքական, թշնամական իշխանությունների ազդեցության տակ։ Եվ այստեղ պետք է նաև գումարել խելապակաս էպիցետը։ Գիտեք, ես 2003-2005 թվականներին ինչու եմ սա ասում խելապակաս, որովհետև 2003-5 թվականներին ես օրինակ ծառայում էի եւ իմ ծառայության ընթացքում մի քանի անգամ ես զորամասից տուն եմ եկել եւ հիշում եմ առաջին անգամ երբ զորամասից տուն եկա, իմ եղբոր տղան իմ դրան դուրը բացեց եւ երբ որ ինձ նայեց զինվորական հագուստով, դա 2004 թվականի հունվար ամիսն էր, ինքը այդ ժամանակ 6 թե 7 տարեկան էր։ Երբ որ ինքը դուրը բացեց, տեսավ ինձ եւ ինձ ասաց՝ «Բա զենքդ ուր է»։ Եվ երբ որ ես պատերազմի ընթացքում նայում էի Փաշինյանին, ինքը մի այսպիսի հարցազրույց արեց, որտեղ կոչ էր անում այն մարդկանց, ովքեր զորացրվել են, այդ զինվորներին կոչ էր անում իրենց զենքով, իրենց բաճկոններով, զրահբաճկոններով նորից վերադառնալ իրենց զինվորական մասեր։ Այո, ես մեկից այդ դեպքը հիշեցի, երբ որ իմ 6 տարեկան եղբոր որդին 6-ամյա ասում էր՝ «Բա քո զենքը ուր է», եւ ես ասացի՝ «Սա խելապակաս է»։ Այսինքն 6 տարեկան երեխան կարող է դա անել, բայց 40-45 տարեկան եկքաեշը նամանավանդ այն մարդ, ով բան է անում, գտնվում է, զբաղեցնում է երկրի գերագույն գլխավոր հրամանատարի պաշտոնը պատերազմական իրավիճակում, երբ որ նա է դա անում, դա արդեն խելագարություն է, դա արդեն մեծագույն ողբերգություն է։ Այսինքն այս 3 տարիները ցույց տվեցին, որ այս մարդիկ բանակից բացարձակապես ոչ մի բան չեն հասկանում, այս մարդիկ տնտեսությունից ոչ մի բան չեն հասկանում, այս մարդիկ կառավարումից ոչ մի բան չեն հասկանում, նրանք կարող են ընդամենը միտինգներ անել, անպատասխանատու խոսքեր ասել եւ
բանակում էլ կարող են դե ուտել շատ են սիրում իրենք, բանակում էլ չափանիշը իրանց համար դա զինվորները ելակ են ուտում, ելակ չեն ուտում, հա, բանանով են սնվում, բանանով չեն սնվում, դա է։ Այսինքն այն ինչ որ տեղի է ունենում, ինչքան շարունակեց այս իշխանությունը պաշտոնավարել, վստահաբար կարող եմ ասել, որ այսպիսի սոսկալի իրավիճակներ առաջնագծում շատ է լինելու։ Բացի դրանից կա այստեղ եւս մեկ կոնկրետ պատճառ իմ կարծիքով, թե ինչու են նմանատիպ իրավիճակներ առաջանում, թե ինչու առաջնագծում կահավորանք զինվորական բնագծերը չեն կահավորվում, իմ կարծիքով, որովհետև այս մարդիկ նույնիսկ չգիտեն էլ, թե առաջնագիծը որտեղից պետք է անցնի, եւ այդ առաջնագիծը խիստ Հայաստանի Հանրապետության արևելյան սահմանի ողջ երկայնքով առաջնագիծը խիստ ֆորմալ բնույթ է կրում իմ կարծիքով, եւ նաեւ դա է պատճառը, որ առաջնագիծը չեն կահավորում, այսինքն վաղը մյուս օրը Ալիևը կարող է նոր պահանջներ առաջադրել, վաղը մյուս օր ադրբեջանական զինված ուժերը կարող են նոր ներթափանցումներ իրականացնել եւ առաջնագիծը կարող է խախտվել եւ կահավորված առաջնագիծը հասնել ադրբեջանական կողմին եւ ես կարծում եմ նաեւ որ պատճառներից մեկը սա է քաղաքական պատճառ, չկա դեմարկացիա, չկա դելիմիտացիա, հիմա այս մարդն էլ ասում է դե մոտավորապես թող այս մի կերպ յոլա գնան, այսպես ասած, միջև տեսնենք թե ինչ է տեղի ունենալու, այսինքն մի կողմից ապիկալություն, թշնամություն եւ մյուս կողմից քաղաքական պատճառ, ըստ էության իշխանության բացակայություն, պետության բացակայություն, սահմանի բացակայություն։ Պարոն Աբրասյան, եւ սրան զուգահեռ մենք տեսնում ենք ցոփ եւ շվայտ պարգևավճարներ, կյանք իշխանությունների կողմից։ Երեք իմ հյուրն էր տնտեսագետ, մենք իր հետ խոսում էինք այն իրողության մասին, որ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ պետական մարմինները հայտնվել են 1000 ամենախոշոր հարկ վճարողների առաջին 50-յակում, հա, եւ ըստ էության դարձել են խոշոր հարկատուներ։ Եվ հետաքրքիր է, որ այդ կառույցներում որևէ աշխատավարձ չի բարձրացել, այսինքն ընդհանուր աշխատավարձի բարձրացում չի եղել, այլ ինչպես այս 3 տարիներ եղել ապօրինի պարգևավճարների միջոցով այնքան են այդ աշխատավարձերը բարձրացնում արհեստական, որ ստիպված պետք է եկամտահարկեր վճարեն, ուրեմն նախորդ 6 ամիսների ընթացքում վճարված պարգևավճարներից մենք կարող ենք եկամտահարկից մեր տնտեսագետի օգնությամբ մենք թիվը ստացանք, ստացվում է եւ ԱԱԾ-ն եւ ոստիկանությունը միասին վերցրած նախորդ 6 ամիսը այս տարվա առաջին կիսամյակը ստացել են $30 միլիոն ավել պարգևավճար։ Եվ սրան զուգահեռ պետական այլ մարմինների աշխատակիցներ այս չափի պարգևավճարներ չեն ստացել։ Պաշտպանության նախարարությունը անգամ 1000 խոշոր հարկ վճարողների 1000-րդ հարկ վճարողը չէ։ Ես ուզում եմ հիշեցնել, նկատել, որ 1000-րդ հարկ վճարողը վճարել է ընդամենը 99 միլիոն դրամ հարկ եկամտահարկի մասով։ Այսինքն մենք տեսնում ենք, որ պաշտպանության նախարարությունը որ մի ահռելի կառույց է, 1000 խոշոր հարկ վճարողների մեջ ընդհանրապես չկա, սրա փոխարեն ԱԱԾ-ն եւ ոստիկանությունը կան խոշոր հարկ վճարողների մեջ, ընդ որում ԱԱԾ-ն 2 միլիարդ 100 միլիոն դրամ եկամտահարկ է վճարել, սա 2 միլիարդով ավելին է, քան նախորդ տարի։ Պատկերացրեք թվերի տարբերությունը։ Ինձ շատ հետաքրքիր է, թե ինչքան հարկ է վճարել SAS սուպերմարկետը, օրինակ, թե ինչքան հարկ է վճարել հայտնի Սաղավել Ալեքսանյանի Երևան City-ները։ Այսինքն կարելի է ասել, որ ազգային անվտանգության ծառայությունը իր առևտրային գործունեության շրջանակներում մոտենում է SAS սուպերմարկետին եւ մոտենում է Երևան City-ին։ Անցնում է, որտեվ եթե չեմ նույնիսկ անցնում է։ Դե ես շատ ուրախ եմ ազգային անվտանգության ծառայության։ Երևան City-ին 1.5 միլիարդ է եկամտահարկ է եղել իր։ Այստեղ ես դուք քմծիծաղով եք ասում, բայց ես հիմա այլ բան եմ ձեզ ասել։ Ուրեմն ոստիկանությունը մասերի են բաժանել, որպեսզի չերևա այդ ահռելի մեծ եկամտահարկ, բայց մենք միացրեցինք, դե թվերը դժվար չի միացնել, եթե դու իմ քայլական չես, կամ ԿՊ-ից չես։
Թվերը միացրեցինք եւ ստացանք 2.5 միլիարդ դրամ եկամտահար։ Սա 2.4 միլիարդով ավելի է, քան նախորդ տարի։ Եվ գալով վարչապետի աշխատակազմ, մեկ էլ մեծ աճ է եղել վարչապետի աշխատակազմում։ Վարչապետի աշխատակազմը մոտավոր ըստ թվերի վճարել է 400 միլիոն դրամ եկամտահարկ, որից եթե ստանում ենք թիվը, եկամտահարկը 22%-ն է վճարում, եթե մոտավոր 5 միլիոն դոլարի իրենք պարգևավճար են տվել։ Միայն վարչապետի աշխատակազմում։ Վարչապետի աշխատակազմը, որում տվել է նաև շահութահարկ։ Շահութահարկ հիշեցնեմ, որ տալիս են այն կազմակերպությունները, որոնք առևտրային գործունեությամբ են զբաղվում։ Հետաքրքիր է, թե վարչապետի աշխատակազմը ինչ առևտրային գործունեությամբ է զբաղվում։ Հիմա ես ամբողջ թվերը ինչու ներկայացրեցի, որպեսզի հասկանալ լինի, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ունի հավելյալ 30 միլիոն դոլար իր անվտանգությունը, ընդդիմադիր քաղաքացիներին ծեծելու գործիքը, ոստիկանությունը պահելու, պարգևներ տալու համար 30 միլիոն դոլար։ Եվ չունի մի քանի միլիոն դոլար Սյունիքի այս դիրքերը կահավորելու է, զինվորները ստիպված լաթի կտորների տակ են քնում։ Սա հասարակության ինչ ուղերձ է, պարոն Համբարձումյան։ Սա հստակ կառավարման մոդել է, տեսեք դուք ձեր խոսքում ասացիք, որ պաշտպանության նախարարությունը այդ ցուցակում զբաղեցնում է 1000-րդ տեղը, եւ ազգային զբաղեցնում։ Դրանից 1000-րդ տեղը եւ ազգային անվտանգության ծառայությունը զբաղեցնում է 40-րդ տեղը, մտնում է 50-յակի մեջ, 40-րդ տեղ, հա, եթե չեմ սխալվում, նշեցեք։ Սա խոսում է մի բանի մասին, որովհետեւ պաշտպանության նախարարությունը զբաղվում է պաշտպանության ոլորտում քաղաքականության մշակման եւ իրականացման։ Բայց ազգային անվտանգության ծառայությունը, ի տարբերություն պաշտպանության նախարարության, զբաղվում է արդեն 3 տարի է զբաղվում է եւ այսօր էլ զբաղվում է մեկ անձի Հայաստանի Հանրապետության գլխավոր սահմանդուրի անվտանգության ոլորտում քաղաքականության մշակման եւ այդ քաղաքականության իրականացման համար։ Դրա համար ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներին տասնյակ միլիոնավոր դոլարների պարգևավճարներ են տալիս, որովհետեւ իրենք շատ լավ իրականացնում են գլխավոր սահմանդուրի պաշտպանությունը, իսկ թե պաշտպանության նախարարությունը կամ գենշտաբը ինչպիսի էֆեկտիվությամբ է իրականացրել իր գործառույթները, դա այլևս այս մարդուն չի հետաքրքրում։ Հիմա դուք ասում եք, որն է ուղերձը։ Ուղերձը շատ պարզ է։ Այս տարածքում ամենակարևոր մարդը Հայաստանի Հանրապետության գլխավոր սահմանդուր Փաշինյան Նիկոլն է։ Եվ այն ծառայությունը, որը ապահովում է նրա անվտանգությունը, նա պետք է շատ բարձր վարձատրությամբ հանդես գա։ Ուղերձը հետևյալն է. Փաշինյանը ավելի բարձր է, քան թե պետությունը։ Փաշինյանը ավելի բարձր է, քան թե ազգաբնակչությունն ամբողջությամբ վերցրած։ Ուղերձը սա է։ Եվ իմիջիայլոց ես ուզում եմ նշել, որ մոտակա ժամանակահատվածում այս մարդը փորձում է պետական պահպանության ծառայությունը, այսինքն ազգային անվտանգության ծառայության կարևորագույն ստրուկտուրաներից մեկը պետական պահպանության ծառայությունը դուրս հանել ազգային անվտանգության ծառայության համակարգից։ Եվ երբ որ պետական պահպանության ծառայությունը ազգային անվտանգության ծառայության համակարգից դուրս հանես, դուք մեկից կտեսնեք, որ հիմա էլ ազգային անվտանգության ծառայության վճարած հարկերի թիվը կտրուկ կնվազի, բայց դրա փոխարեն ես կարծում եմ, որ առաջին տասնյակում արդեն տասնյակում իր տեղը ունենա պետական պահպանության ծառայությունը, այսինքն այն ծառայությունը, որը ապահովելու է Փաշինյան Նիկոլի ֆիզիկական անվտանգությունը։ Պարոն Համբարձումյան, հիմա եկանք հասանք ԱԾ-ին, մենք նախորդ անգամ դրա մասին, ինչպես ասացի, հաղորդում էինք պատրաստել, որը տեխնիկական խնդիրներով եթեր չգնաց։ Հիմա տեսեք, մենք ունենք ազգային անվտանգության ծառայություն, որի անունը եւ հետո նաեւ գործողությունը այն գաղափարները, որի համար ինքը պետք է գործի, այն պարտավորությունները, որ ինքը ունի, իրենից ենթադրում է, որ իրենք Փաշինյանին առաջին մեկուսացնողը պետք է լինի։ Բայց ազգային անվտանգության ծառայությունը դրանով չի զբաղվում, փոխարենը ԱԱԾ պետի պաշտոնները թողած մարդիկ, հետո հոդվածներ են գրում, հարցազրույցներ են տալիս, ասում են Փաշինյանը արևմտյան ինչ-որ երկրի գործակալ է, շակալ մականունով, ասում են, որ նա պետական դավաճան է, ասում են, որ նա հողեր է հանձնել։ Սա ինչի մասին է խոսում։ Ազգային անվտանգության ծառայությունը չի հարգում իր
սպաների պատիվը, արժանապատվությունը։ Ի վերջո, եթե այդ մարդիկ գիտեն, որ Փաշինյանը դավաճան է, ինչու չեն փորձել մեկուսացնել այսքան ժամանակ։ Դուք սրա բացատրությունը գիտեք։ Տեսեք, ես ուզում եմ մի քիչ հեռվից սկսեմ, հա։ Ուրեմն եկեք այսպես մոտենանք հարցին։ Ուրեմն պետության կառավարման երկու ձևեր կան։ Դա մոնարխիկ կառավարումն է եւ հանրապետական ռեսպուբլիկական կառավարումը։ Մոնարխիկ կառավարման եւ ռեսպուբլիկական կառավարումների բազմաթիվ տարբերություններ կան, բայց տարբերություններից կարևորագույնը այն է, որ կայսրություններում, թագավորություններում մոնարխը պատասխանատու չի իր գործողությունների համար որևէ ինստիտուտի առաջ, իսկ հանրապետությունների դեպքում խոսքը գնում է աբսոլյուտ մոնարխիաների վերաբերյալ, իսկ հանրապետությունների դեպքում տվյալ երկրում չկա որևէ մի պաշտոնատար անձ, որը իր գործողությունների համար պատասխանատվություն չկրի ժողովրդի կամ տարբեր ինստիտուտների առաջ։ Հիմա արդեն 3 տարի է ազգային անվտանգության ծառայության աշխատողները, ազգային անվտանգության ծառայության համակարգի պատասխանատուները կամ այդ պատասխանատուների սպասարկող բազմաթիվ ԶԼՄ-ներ եւ քաղաքական գործիչներ փորձում են մեզ ապացուցել, որ Հայաստանը ոչ թե հանրապետություն է, գոնե ֆորմալ առումով, որ Հայաստանը դա աբսոլյուտ մոնարխիա է։ Նրանք ուզում են մեզ ապացուցել, որ Հայաստանը Օմանն է, Բրունեյն է, Կատարն է եւ Փաշինյան Նիկոլը Կատարի շեյխն է։ Եվ նա կարողացել է Հայաստանի Հանրապետությունում ձևավորել մի անպատասխանատու մարդկանց խումբ եւ իրենք ինչ ուզեն կարող են անել։ Ես այստեղ ուզում եմ, որպեսզի դուք եւ ձեր հեռուստադիտողները ուշադրություն դարձնեն մեկ շատ կարեւոր հանգամանքի վրա, որ ոչ միայն Փաշինյան Նիկոլը այս ընթացքում պատասխանատվության չի ենթարկվել առերևույթ դավաճանական եւ հանցագործ իր գործողությունների համար, այլ նաեւ պատասխանատվության չի ենթարկվել Փաշինյանի թիմակիցներից եւ որևէ մեկը։ ՔՊԱ-կան որևէ մեկը այս 3 տարվա ընթացքում ի հեճուկս նրա, որ իրականացրել են բազմաթիվ առերևույթ հանցագործություններ, բացի կերտության գիտության փոխնախարարից, որևէ մեկը պատասխանատվության չեն ենթարկվել։ Բայց սրան զուգահեռ մենք ունենք բազմաթիվ տեղեկություններ, որ օրինակ Վանեցյան Արթուրը բազմաթիվ անգամներ, սա ինքն է իր բերանով ասում, տարել է բազմաթիվ տեղեկանքներ է ներկայացրել Փաշինյան Նիկոլին, թե իր թիմակիցները ով ինչպիսի հանցագործ կաշառակեր գործունեությունը ծավալել այս կամ այն մարզում կամ այս կամ այն ոլորտում եւ Փաշինյան Նիկոլը ըստ էության կոծկել է կաշառակերության դեպքերը։ Կաշառակերություն դեպքեր կոծկելը սա եւս հանցագործություն է, այսինքն Վանեցյան Արթուրը օրինակ Սաթիկ Սերյանյանի մոտ ասում էր, որ ինքը տեղյակ է, որ իր վերադասը կոծկել է հանցագործության դեպքեր եւ ինքը որևէ քայլ չի իրականացրել։ Միքայել Համբարձումյանը ավելի ծանր հանցագործության մասին էր խոսում։ Միքայել Համբարձումյանը ասում էր, որ ըստ էության իր վերադասը ինքը տեղյակ է եղել, որ իր վերադասը եղել է օտարերկրյա գործական, բայց եւս այդ հանցագործության վերաբերյալ Փաշինյան Նիկոլի վերաբերյալ որևէ գործողություններ չի իրականացրել։ Ես ուզում եմ նաեւ հեռուստադիտողներին հիշեցնել, որ ազգային անվտանգության ծառայությունը ունի գործունեության 5 հիմնական ուղղություններ։ Դա հետախուզությունն է, դա ռազմական հակահետախուզությունն է, դա ուղղակի հակահետախուզությունն է, դա պայքարն է հանցավորության դեպ եւ սահմանային պաշտպանությունը։ Եվ այս 5 ուղղություններից եթե առանձնացնենք հակահետախուզություն եւ նաեւ հանցավորության դեմ պայքար, հանցավորությունը դա հանցագործության քանակական բնութագիրն է։ Մենք կարող ենք տեսնել, որ ազգային անվտանգության ծառայությունը այս 5 ուղղություններից առնվազն 2-ի մասով լրիվ ֆիասկոյի է ենթարկվել։ Նրանք չեն պայքարել այս 3 տարիների ընթացքում հանցավորության դեմ եւ նրանք չեն ուղղակի իրականացրել հակահետախուզական գործունեություն։ Սա նշանակում է, որ նրանք չեն իրականացրել պաշտոնական իրանց լիազորությունները։ Սա նշանակում է, որ իրենք դուրս են եղել օրենքից եւ սահմանադրությունից։ Սա նշանակում է, որ այս մարդիկ հենց այնպես փող են ստացել, սա նշանակում է, որ իրենք դավաճանել են իրենց երթմանը եւ դավաճանել են իրենց ուսադիրներին։ Սա նշանակում է, որ այս մարդիկ պատիվ չունեն, հասկանում եք, Բորիսյան։ Սա նշանակում է, որ այս մարդկանց
գործունեության արդյունքում է, որ նաև մենք հասել ենք այս սոսկալի իրավիճակին։ Եթե ժամանակին ազգային անվտանգության ծառայությունը գործեր, ծառայության սպաները գործեն իրենց լիազորությունների շրջանակներում, ես վստահաբար կարող եմ ասել, որ Փաշինյան Նիկոլը չէր կարողանալու ուրեմն շրջափակեր դատարանները եւ խոչընդոտեր դատավորների աշխատանքը։ Եթե ժամանակին ազգային անվտանգության ծառայության աշխատողները գտնվեին իրենց ծառայողները գտնվեին իրենց գործունեության բարձունքում, ես վստահաբար կարող եմ ասել, որ դժվար թե Իորդանիայից որպես մետալալոմ որոշ տականքներ կարողանային Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համար ներկայել հակաօդային պաշտպանության միջոցներ եւ որը պիտի դառնար հազարավոր տղաների մահվան պատճառ։ Այդպիսի հանցավոր գործողություններ չէին։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ եթե ազգային անվտանգության ծառայության աշխատողները լինեին իրենց բարձունքում, սա հարյուրավոր այսպիսի դեպքեր են եղել, բայց ես ուզում եմ ընդամենը մի քանի դեպքի մասին խոսել։ Եթե նրանք լինեին իրենց բարձունքում, վստահաբար կարող եմ ասել, որ այն մարդը, ով Ռուսաստանի ներքին գներով զենք էր գնում հայկական զինված ուժերի համար, այն մարդու կազմակերպությունը, հա, եւ այդ զենքը հետագայում վաճառում էր երրորդ երկրների, խոսքը Դավիթ Գալստյանի մասին է, եւ այդ հանցագործության համար, իմիջիայլոց այդ հանցավոր գործունեության համար 2020 թվականին Դավիթ Գալստյանի մուտքը ուղղակի արգելվեց Ռուսաստանի Դաշնության 2020 թվականից մինչև 2029 թվականը այդ մարդը իրավունք չուներ այլևս մուտք գործելու Ռուսաստան։ Բայց մենք տեսնում ենք, որ Դավիթ Գալստյանը, ով զենքի վաճառքի վրա փող էր աշխատում, Դավիթ Գալստյանը պատերազմի ամենաթեժ օրերին կանգնած էր կարևորագույն բունկերներում, կարևորագույն քարտեզների առաջ։ Ահա սա այս ամենը տեղի է ունեցել, որովհետև մենք չենք ունեցել իր բարձունքի վրա գտնված ազգային անվտանգության ծառայության սպաներ։ Եվ այդ ամենը էլի պետք է կրկնեմ, ցավոք սրտի բերեց հանգեցրեց այս սոսկալի իրավիճակին։ Եվ եթե ազգային անվտանգության ծառայությունը չի կարող իրականացնել հետախուզություն, հակահետախուզություն, ռազմական հակահետախուզություն, հանցավորության դեմ պայքար եւ սահմանային պաշտպանություն, իմիջիայլոց այստեղ պետք է նաեւ ասել, որ վերջերս ազգային անվտանգության ծառայությունը տարբեր տեքստեր հրապարակում, որտեղ Գորիս Կապան այդ ճանապարհահատվածում նշում էր, որ Էյվազլի Չայզամի հատվածում, հա, այդ երկու կտրված հատվածներում ասում էր, որ թուրքական, ադրբեջանական զինված ուժերը պահակակետեր են դրել, այսինքն այն ծառայությունը, որը սահմանային պաշտպանության կարևորագույն ֆունկցիա է իրականացնում, սահմանի այս կամ այն տեղանքը արդեն կոչում էր ադրբեջանական անվանումներով, այսինքն այս մասով եւս մեծագույն ֆիասկո։ Եվ եթե չեն կարող իրենք իրականացնել իրենց գործունեության կարևորագույն ֆունկցիաները, ուրեմն ազգային անվտանգության ծառայությունը պետք է փակել եւ ԱԱՑ-ի փոխարեն վրան պետք է գրել որսորդների միություն։ Որսորդների միության տնօրեն։ Եվ ամեն ինչ արդեն կլինի իր տեղը։ Պարոն Բարսիմյան, մենք կարող ենք ասել, որ ըստ էության ազգային անվտանգության ծառայությունը ձեր ասած այդ ոչ թե ձեր ասած, այլ առկա այդ 5 ուղղությունների սահմաններում չի գործում եւ գործում է միայն Նիկոլ Փաշինյանին իր աթոռին պահելու համար եւ այդ 15 միլիոն դոլարը հենց դրա համար ստացել է։ Ահել են Փաշինյանին աթոռին 15 միլիոն դոլար գումար են ստացել։ Իհարկե։ Նրանք իրականացրել են բավականին հաջողակ առևտրային գործունեություն, շահույթ հետապնդող գործունեություն, նրանք Փաշինյան Նիկոլին պահել են աթոռին, որի համար վարձատրվել են։ Եվ շատ ազգային անվտանգության ծառայության սպաներ նաև երբ որ ասում են, դե մենք չենք խոսում, որովհետև մեր ծառայողական էտիկետը դա թույլ չի տալիս։ Ես իրենց պետք է ասեմ, որ իրենց թույլ չի տալիս ոչ թե իրենց ծառայողական էտիկետը, այլ առևտրային էտիկետը, որովհետև մի քիչ ամոթ է, հա, մարդու Պարոն Ամացյան, ես վերցնելը, հետո այդ մարդուն բռնելը։ Ես ներողություն եմ խնդրում, հետաքրքիր է, որ նման միտք է արտահայտել նաև Արտուր Վանեցյանը, ազգային անվտանգության ծառայության նախկին պետ, ասում է Փաշինյանի կոչ է անում չծավալվել եւ ասում է, որ ծառայական էտիկետը թույլ չի տալիս ինձ ասել այն ինչ
ինչ տեղեկություններ ձեռք են բերել պաշտոնավարման ընթացքում, ԱԱԾ-ում աշխատելու ընթացքում։ Հիմա ինչպես է ստացվում։ Մի կողմից Արթուր Վանեցյանը, որպես ընդդիմադիր գործիչ եւ նաեւ որպես պատիվ ունեմ դաշինքի անդամ, այդ դաշինքի մաս է կազմում նաեւ Հանրապետական կուսակցություն, Փաշինյանին անվանում են դավաճան, հողատու, Ալիևի հետ պայմանավորվածության մեջ գտնվող մարդ, մյուս կողմից ինքը ասում է ես չեմ կարող ձեռք բերված տեղեկությունները հրապարակել եւ մեկ այլ հարցազրույցում ասում է որ միջև իմ պաշտոնավարումը, միջև իմ հրաժարականը ես փաստեր չեմ ունեցել որ Փաշինյանը դավաճան է։ Հիմա ես չգիտեմ, եթե Փաշինյանը դավաճան չէ, գուցե ավելի լավ է կանգնել եւ ներողություն խնդրել հանրությունից, ասել գիտեք մենք քաղաքական նպատակահարմարությունից ելնելով օգտագործել ենք այդ պիտակավորումը, բայց Փաշինյանը դավաճան չէ, ներեք մեզ։ Մյուս կողմից եթե դավաճանը ինչ է նշանակում, որ պաշտոնավարման ընթացքում ձեռք բերված տեղեկությունը չեմ հրապարակում։ Հիմա մարդը ԱԱԾ աշխատակից է եղել, այդ ընթացքում ոմն քաղաքացու մասին տեղեկություններ է ունեցել, որ այս մարդը Հայաստանին վնասող գործողությամբ է զբաղվում, հետո այդ մարդը գալիս դառնում է ենթադրում ենք որևէ նախարար, ու դու էլ դառնում ես քաղաքական գործիչ, դու իրավունք չունես ասել, որ այս պետությունը վտանգավոր ձեռքերում է, ինչ է նշանակում դա։ Շատ ճիշտ եք նկատում, տեսեք, երբ որ Արթուր Վանեցյանը լքեց իր պաշտոնը եւ նա սկսեց նրա գործունեությունը համենայն դեպս հրապարակային սկսեց հույս ներշնչել որոշ մարդկանց մոտ, որ ինքը կարող է սկսի խոսել, այդ ժամանակ Քոչարյան Անդրանիկը օրը մեջ հայտարարությամբ էր հանդես գալիս եւ ասում էր, որ ազգային անվտանգության ծառայության սպաները իրավունք չունեն որևէ կերպ քաղաքական հայտարարություններ անել։ Երբ որ նա ասում էր այդ մարդիկ իրավունք չունեն քաղաքական հայտարարություններ անել, նա ի նկատի ուներ հայտարարություններ, որոնք Արթուր Վանեցյանը ձեռք էր բերել իր պաշտոնավարման եւ ծառայական գործունեության ընթացքում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Անդրանիկ Քոչարյանը մի անգամ ասել եմ, եւս մեկ անգամ ուզում եմ ասել, Անդրանիկ Քոչարյան 90-ականների վերջերին եւ 2000-ականների սկզբներին օրը մեջ Ազատություն ռադիոկայանների եւ Ազատություն ռադիոկայանների նման տարբեր ԶԼՄ-ներում հարցազրույցներ էր տալիս եւ հղում էր անում Լիտվինենկոյի խոսքին եւ փորձում էր ապացուցել հայկական հասարակությանը, որ հոկտեմբերի 27-ը իրականացրել է ՖՍԲ-ն եւ հոկտեմբերի 27-ի գլխավոր պատասխանատուն Վլադիմիր Պուտինն է։ Այն ժամանակ Անդրանիկ Քոչարյանը հղում էր անում ՖՍԲ-ի նախկին պաշտոնյայի վրա եւ իր մտքով չէր անցնում, որ չի կարելի հղում անել մի մարդու խոսքերի վրա, ով քաղաքական հայտարարություններ անելու իրավունք չի ունեցել։ Բայց քանի որ տարիների ընթացքում իրավիճակը փոխվեց, հիմա այլ իրավիճակ է, Անդրանիկ Քոչարյանին ձեռք բացարձակապես չէր տալիս, որ Արթուր Վանեցյանը սկսեր խոսել եւ ցավոք սրտի պետք է ասել, որ նրանք այնուամենայնիվ կարողացան Արթուր Վանեցյանի մի քիչ կարող է կոպիտ հնչել, բայց վախը բռնել, Արթուր Վանեցյանին կոմպլեքսավորել, որ Արթուր Վանեցյանը չպիտի քաղաքական հայտարարություններ անի։ Ես իսկ այն ազգային անվտանգության ծառայության սպաները, ովքեր կաշկանդվում են քաղաքական բնույթի հայտարարություններ անելուց, այսինքն ծառայության ընթացքում ինչ ի նկատի ուներ Անդրանիկ Քոչարյանը եւ ասում էր, որ ԱԱԾ սպաները չպիտի քաղաքական հայտարարություններ անել, բնականաբար ինքը ի նկատի չուներ, որ Արթուր Վանեցյանը չի կարող ասել, որ ենթադրենք եկամտային հարկի դրույքաչափերը պետք է ավելանան։ Սա եւս քաղաքական բնույթի հայտարարություններ են։ Նա ի նկատի ուներ հայտարարություններ, որոնք ձեռք է բերել իր պաշտոնավարման ընթացքում եւ այս կամ այն կերպ առնչվում են գաղտնիության հետ։ Իսկ այն մարդիկ, ովքեր կարող ում խոսքը կաշկանդվեց Անդրանիկ Քոչարյանի պատճառով, ես պետք է իրենց ասեմ, այո, այստեղ կա որոշակի կոմպլեքսավորվածություն, բայց երբ որ պետությունը ուղղակի կանգնում է կռախի առաջ, դուք դրանից չեք կոմպլեքսավորվում։ Երբ որ դուք ծառայում եք եւ ենթարկվում եք մարդու, ով առ երևույթ գործակալական գործունեություն է ծավալում, դուք դրանից չեք կաշկանդվում։ Երբ որ դուք երկրի ղեկավարին ներկայացնում եք փաստաթուղթ, որտեղ սևով սպիտակի վրա գրված է, որ իր անմիջական թիմակիցներից մեկը թուրքական գործակալ է եւ ի հեճուկս դրա այդ մարդը այդ գործակալին նշանակում է պետական բարձր պաշտոնի եւ դուք դրանից հետո 1 տարի շարունակում եք պաշտոնավարել, դուք դրանից չեք կաշկանդվում։
Մի ճշտող հարց, ներողություն եմ խնդրում, քանի որ խոսեցիք նաև ԱԱԾ պետի մասին, մենք կարող ենք ասել, որ նույն կերպ Փաշինյանը եւ իր իշխանությունը կարողացել են լրացնել Միքայել Համբարձումյանին, որտեղ նա էլ է քաղաքական հայտարարություններ արել պատերազմից հետո եւ ինչ որ ընթացքից հետո միանգամից լրեց եւ որևէ քաղաքական բնույթի բացահայտող հայտարարություններ չարեց։ Ես մյուս պետերի մասին չեմ խոսում, որտեղ իրենք քաղաքական չէ, այստեղ հանունի մեջ պետք է իրենց էլ դիտարկել, բայց իրենք քաղաքական հայտ չեն ներկայացրել հայրենիքը փրկելու։ Այդ մարդիկ ասում են, մեզ Նիկոլը ձեռ է տալիս, բայց այս երկու պետերը իրենք քաղաքական process-ների մեջ մասնակցություն են ունեցել։ Եվ ըստ էության ինչ որ փուլից իրենք սկսեցին դադարել լրը։ Կարելի է այդ ձեր միտքը, որը ասացիք նաև Վանեցյանի հետ կապված, պրոյեկտել, որ նույն կերպ իրենք կարողացան լրացնել Միքայել Համբարձումյանը։ Չգիտեմ դա Ռուսաստանի միջոցով է արվել, Փաշինյանի միջոցով, բայց այն ամենը Փաշինյանի իշխանությունն է արել։ Ես կարծում եմ, որ այո, Անդրանիկ Քոչարյանի պեսների միջոցով իրենք կարողացան լրացնել կամ կաշկանդել այս երկու պատասխանատուներին։ Իմիջիայլոց այստեղ նաև պետք է ասել, որ տեսեք, մենք իրենց կանոններն ենք տալիս եւ մենք չենք ենթադրենք խոսում Արգիշտի Քյարամյանի կամ Էդուարդ Մարտիրոսյանի վերաբերյալ, որովհետեւ դու սրանով նաև մենք մեր վերաբերմունքն ենք ինչ որտեղ ցույց տալիս այս մարդկանց նկատմամբ, որովհետեւ մարդը պիտի մի քիչ խելապակաս լինի, որ պահանջեր, որ Արգիշտի Քյարամյանը Փաշինյան Նիկոլին ձերբակալեր։ Այնուամենայնիվ, ցավոք սրտի պետք է ասեմ, որ այն արավիշտը, որին մենք հասել ենք նաև նրա պատճառով, որ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները ոչ միայն Փաշինյանին չլրացրեցին ժամանակին եւ չվնասազերծեցին, այլ նաև դարձան Փաշինյանի տարբեր հանցագործությունների կատարման ուղղակի ձեռքերը։ Եվ մինչև 2019 թվականի սեպտեմբերը, 2019 թվականի սեպտեմբերից մինչև 2020 թվականի սեպտեմբերը եւ նաեւ պատերազմից հետո Փաշինյանը բազմաթիվ արերևույթ հանցագործություններ է արել եւ այդ հանցագործությունները ինքը իրականացրել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների միջոցով, հա, եւ այդ աշխատակիցները, այդ ինստիտուտները Փաշինյան Նիկոլին հրամանները կատարել են եւ հետագայում Փաշինյան Նիկոլին չեն վնասազերծել, որովհետեւ ինչպես դուք նշեցիք ձեր խոսքի սկզբում, շատ լավ վարձատրվել են այդ մարդիկ։ Եվ այստեղ այս պատասխանատուները պետք է ասեն, որ իրենք ոչ թե իրենց ծառայողական էտիկետը պահելով են, որ Փաշինյանին չեն վնասազերծել կամ վնասազերծում, այլ ուղղակի առևտրային էտիկետ են պահում։ Էտիկետ ասելով ես խնդրում եմ, որպեսզի դուք այդ բառը ճակերտավոր ի նկատի ունեք, էտիկետ։ Այսինքն ազգային անվտանգության ծառայությունը դարել է, դու կարելի ասել իր կառավարչական տեսակով փակ բաժնետիրական ընկերություն, փակ բաժնետիրական որսորդ միություն եւ բացարձակապես ինքը հետախուզության, հակահետախուզության, ռազմական հետախուզության, հանցավորության դեմ պայքարի հետ ուղղակի որևէ աղերս չունի եւ նույնը վերաբերվում է նաեւ ոստիկանությանը։ Պարոն Համբարձումյան, եւ խնդրեմ շարունակեք։ Ես եւս մեկ խնդրի մասին եմ ուզում անդրադառնալ եւ երբ որ պատասխանատուներին հարակից ուժերը ասում են, որ չի եղել որևէ, չկա որևէ ինստիտուտ վարչապետին պատասխանատվության ենթարկեցնելու, սա մարզազմ է ուղղակի, սա ուղղակի մանկապարտեզ է։ Նրանք փորձում են մեզ ապացուցել, որ Փաշինյան Նիկոլը, եթե աշխատանքային ժամին իր կաբինետում ինչ-որ մեկին բռնաբարի կամ ինչ-որ մեկին եթե ուտի, ուրեմն ինքը չպիտի ենթարկվի պատասխանատվության։ Սա հիմարություն է, սա ցնորք է։ Հաստատ ուտի, սա ցնորք է։ Սա ինչ է նշանակում։ Այսինքն իրենք ուզում են մեզ ապացուցել, որ մենք ապրում ենք Բրունեյում, Կատարում ենք ապրում։ Եվ չկա որևէ ինստիտուտ սրան բանանելու, պատասխանատվության ենթարկեցնելու եւ վնասազերծելու, եւ չի եղել որևէ ինստիտուտ, որ որևէ մարզպետին պատասխանատվության ենթարկեցնել։ Հիմա ես օգտվելով առիթից ուզում եմ դիմեմ Արթուր Վանեցյանին, Միքայել Համբարձումյանին։ Պարոնայք, դուք շատ լավ գիտեք, թե Փաշինյանի մարզպետները ինչպես են լափել, ինչպեսի կաշառքներ են վերցրել։ Դուք շատ լավ գիտեք, թե Փաշինյանի նախարարները ինչպես են լափել եւ ինչքան կաշառքներ են վերցրել։ Եվ դուք այդ տեղեկատվերը տարել դրել եք Փաշինյանի դիմացը, եւ ոչ միայն Փաշինյանին չեք վնասազերծել, դուք սկի չեք կարողացել մի հատ մարզպետ ձերբակալել։
ու թող որևէ մեկին չթվա թե մեկ էլ այստեղ կանգնած սպասում ենք թե երբ պիտի դուք ինչ-որ մաս պիտի ձերբակալեք կամ կալանավորեք։ Ցավը կայանում է այնտեղ, որ մեր աչքի առաջ եկել էին մի խումբ խուժաններ, առավոտից մինչև երեկո զբաղվում էին կաշառակերությամբ, եւ դուք դա իմացել եք, եւ դուք այդ մարդկանց չեք վնասացրել։ Եվ դրան զուգահեռ Փաշինյան Նիկոլը կանգնում էր հեռուստաէկրանների առաջ եւ ասում էր, որ Հայաստանի Հանրապետությունում կաշառք ուղղակի գոյություն չունի։ Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիա ուղղակի գոյություն չունի։ Եվ դրան զուգահեռ դուք իրականացնում եք Փաշինյան Նիկոլի իրականացրել եք եւ իրականացնում եք եւ նաեւ չեք կամ էլ չեք խոչընդոտել, որ ուրիշները ձեր իմացությամբ իրականացնեն ամենատարբեր կեղտոտ հանձնարարությունները։ Դուք հետևել եք քաղաքական գործիչների կյանքերին, դուք հետևել եք շատ դեպքերում քաղաքական գործիչների սեռական կյանքին, եւ այդ մասին զեկուցել եք Փաշինյան Նիկոլին, դուք հետևել եք ժուրնալիստների կյանքին, մտել եք իրենց անձնական կյանքերը, եւ այդ մասին զեկուցել եք Փաշինյան Նիկոլին, դուք հետևել եք դատավորների կյանքին, այն դատավորներին, որոնք որ Փաշինյան Նիկոլին ոչ ձեռնտու վճիռներ էին կայացնում, եւ դրա մասին նաեւ զեկուցել եք Փաշինյան Նիկոլին։ Այսինքն դուք ուզում եք ասեք, որ Փաշինյան Նիկոլին եւ Փաշինյան Նիկոլի խուժանախմբին պատասխանատվության ենթարկեցնելու ինստիտուտ Հայաստանի Հանրապետությունում չի եղել, բայց քաղաքական գործիչների կամ ժուրնալիստների կամ դատավորների սեռական կյանքին հետևելու ինստիտուտ եղել է։ Սա ցնորք է, սա մանկապարտեզեր չի, սա մսուր է։ Շատ լավ, պարոն Համբարձումյան, մենք հիմա ամփոփում ենք, ես խնդրեմ շատ կարճ 1 րոպեի սահմանում պատասխանել այս հարցին։ Հնարավոր իշխանափոխությունից հետո արդյոք պետք է վերից վար փոխել նաև տրամաբանությունը ԱԱԾ-ում, որպեսզի այդ կառույցի վերջո իր իրական խնդիրների շրջանակում գործի։ Անխոս, վերից վար պետք է փոխվի այդ կառույցը, իմ կարծիքով փոփոխությունները պետք է սկսվեն այդ կառույցի անվանումից։ Մեկ, եւ այդ փոփոխությունները պետք է վերջանան կարևորագույն տրադիցիաների ներդրմամբ այդ ինստիտուտի հիմքում։ Անվանման փոփոխություն եւ տրադիցիաների ներդրում։ Եվ այդ ժամանակ միայն մենք հույս կունենանք, որ եթե 10 տարի հետո Փաշինյանի նման խելապակաս Սամադուր Պադոնոկը էլի դառնա Հայաստանի Հանրապետության վարչապետ, ուրեմն դրանից 10 օր հետո կամ 15 օր հետո ազգային անվտանգության ծառայության սպաները այդ խելապակասի շնորհքից կվերցնեն եւ երկրորդ հարգից դուրս կշպրտեն իր կաբինետից։ Շնորհակալ եմ պարոն Համբարձումյան, հետաքրքիր քննարկման համար, իրապես նաեւ ձեր համարձակ տեսակետի համար եմ շնորհակալ, այսօր շատ քչերն են այսքան բաց եւ ազատ խոսում են խնդիրների մասին, որոնք կան մասնավորապես ԱԱԾ-ի հետ կապված, որովհետեւ պարզ է, չէ, որ հիմա մենք խոսեցինք իրենց մասին, մենք ավելի շատ ենք հայտնվելու իրենց թիրախում, իրենց լիազորություններից դուրս ինչ-որ հակաիրավական գործողությունների տիրույթում։ Շնորհակալ եմ, պարոն Համբարձումյան, բայց մենք այստեղ նաև պետք է նկատենք, որ սա հակա-ԱԱԾ-ական գործողություն չէ, մենք ուզում ենք, որ իրենք փոխվեն, իրենք դառնան իրական ազգային անվտանգության ծառայություն, որ այո, երբ որ անգամ Բորիս Մուրազին եւ Արտուր Համբարձումյանը զբաղվեն հակապետական գործունեությամբ ու ԱԱԾ-ն գա մեր հետևից, հանրության մոտ կասկածներ չլինեն, որ դա եղել է քաղաքական պատվեր, այդտեղ ԱԱԾ-ն իր գործառույթներից դուրս է եկել, որ մարդիկ հավատան, որ այո, եթե ազգային անվտանգության ծառայությունը զբաղվում է որևէ մեկով, ապա այդ մարդիկ իրականում խնդիր են այս պետության անվտանգության համար։ Շնորհակալ եմ, պարոն Համբարձումյան։ Ես եմ շնորհակալ, Բորիս ջան։